Սաստանի արտաքին գործերի նախարարությունը ողջունում է Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հանդիպումը Բրյուսելում։ Մենք ողջունում ենք Ադրբեջանի եւ Հայաստանի միջև ուղիղ շփումները։ Մենք ակնկալում ենք, որ Բրյուսելյան հանդիպման արդյունքները կնպաստեն նախկին երկկողմ բանակցություններում ձեռք բերված պայմանավորվածությունների կատարմանը։ Ադրբեջան, Արմենիա, Ռուսիա։ Այսօր հայտարարել է Ռուսաստանի արտգործ նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովա։ Մեկտեղ Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ներկայացուցիչը ընդգծել է, թե տարածաշրջանային հաղորդակցությունների ապաշրջափակման գործընթացն ավելի ձյուրին կլիներ, եթե զուգահեռ զարգանար Ադրբեջանի եւ Եվրասիական տնտեսական միության միջև երկխոսությունը։ Զախարովային այսօր ռուս լրագրողը խնդրել էր մեկնաբանել Ադրբեջանը ԵԱՏՄ-ում որպես դիտորդ հրավիրելու մասին Ղազախստանի նախկին նախագահ Նուրսուլտան Նազարբայևի նախաձեռնությունը եւ մինչ Բրյուսելը հայտարարում է, որ Հայաստանի ու Ադրբեջանի առաջնորդներին հաջողվել է 3 համաձայնության հասնել երկաթգծի, բայց ոչ ավտոմոբիլային հաղորդակցությունը բացելու հարցում, պաշտոնական Մոսկվան այսօր հայտարարում է, որ տարածաշրջանային հաղորդակցությունների ապաշրջափակմանը կնպաստեր Ադրբեջանի եւ Եվրասիական տնտեսական միության միջև երկխոսությունը եւ ընդգծում, որ այս երկխոսության զարգացման համար անհրաժեշտ է ԵԱՏՄ անդամ բոլոր երկրների համաձայնություն, ակնարկելով իհարկե Հայաստանի համաձայնությունը։ Как представляется развитие диалога Азербайджана с ЕАЭС? ԵԱՏՄ-ի հետ Ադրբեջանի երկխոսության զարգացումը կնպաստեր տարածաշրջանում տրանսպորտային զարգերակների ապաշրջափակմանը։ Разблокировки транспортных артерий в регионе. Զախարովան այսօր խոսել է նաև հայ-թուրքական հաշտեցման գործընթացից, սակայն հրաժարվել է ուղիղ պատասխան տալ, արդյոք Թուրքիայի արտգործնախարարի վերջին հայտարարությունը հայ-թուրքական բանակցություններ սկսելու համար երկու կողմերից հատուկ բանակցություններ նշանակելու մասին ռուսական միջնորդության արդյունք է։ Զախարովան պարզապես նորից հիշատակել է Ցյուրիխը եւ դեկտեմբերի 10-ին Մոսկվայում կայացած 3 գումարած 2 հարթակի Անդրանիկ Նիստը, նշելով, թե այդ հարթակը նույնպես նպաստում է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը։ Мы исходим из того, что нормализация армяно-турецких отношений способствовала бы оздоровлению общей обстановки в регионе։ Մենք ելնում ենք նրանից, որ Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորումը կնպաստեր տարածաշրջանում ընդհանուր մտնոլորտի բարելավմանը։ Մենք ողջունում ենք բանակցային գործընթաց սկսելու Երևանի եւ Անկարայի պատրաստակամությունը, իսկ հատուկ բանակցությունների նշանակումը մեր կարծիքով խելացի քայլ է եւ մենք մեր կողմից պատրաստ ենք այս գործընթացին ամեն կերպ աջակցել։ Мы со своей стороны готовы всячески этому процессу содействовать։ Հիշեցնեմ, նոյեմբերին նույն Զախարովան հայտարարել էր, թե Հայաստանը պաշտոնապես դիմել է Ռուսաստանին միջնորդելու Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելու հարցում, հավելելով, թե Մոսկվան շահագրգռված է այդ հարցում։